Այսօր մի շատ կարևոր ինստիտուտի ենք մենք բախվել, որն է մեր եկեղեցին, որը եւս մեզնից վաղուց հեռացել է, եկեղեցին, չասենք, մեր եկեղեցու ղեկավար դասը եկեղեցուն հեծնել հեռացել է մեզնից։ Դա դարերի պրոբլեմ ունի, ներկայինը չի։ Այս ներկայինը այդ հետողորմյան է դարերի, հիմա մենք եկել ենք, որ մենք սա էլ պիտի ազատագրենք, պարզապես նկատում ենք, որ ինքը շատ ամուր կառույց է, հեշտ չի իրեն արագ մաքրելը։ Ինքը աշխարհով ինստիտուտներ ունի, չէ՞, մեր եկեղեցիները, հայությունը ոնց է, ինքնապահպանության բնազդը մեջ չկա, որտեղ գնաց, որ երկիր գնաց, եկեղեցին կառուցում է, հավաքվում է կողքը, չէ՞, դրանք բոլորը մեր եկեղեցու ինստիտուտներն են, չէ՞։ Այդտեղ կա իրենց մարդիկ ներդրած են, ախպեր, ընկեր եւ այլն։ Ինքը շատ փակ կառույց է։ Պարզում է նաև մաֆիոս կառույց է դարձել, այն որ գործակալական ցանցն է, էդ էլ հետը, գլխավորապես էդ։ Եթե մարդիկ գործակալական աշխարհայացքով վարքաբանությամբ են, ուրեմն դառնում են նաև անօրեն կյանքով ապրող մարդիկ, սկսում է մաֆիոզանալ, սկսում են ուրիշ բաներով զբաղվել, չէ՞։ Այսինքն ինքը շատ է այլասերվել մեր եկեղեցու ղեկավար դասի մի հատվածը,